Բարև ձեզ, հարգելի գործընկերներ եւ առցանց հետեւորդներ։ Այսօր մեդիա կենտրոնում տեղի կունենակ քննարկում ուսուցիչների ծերացման միտում, մանկավարժական բուհերում դիմորդների պակաս, դպրոցը առանց ուսուցիչների մնալու վտանգի առաջ թեմայով։ Ներկայացնում եմ բանախոսներին՝ Նաիրա Սաֆարյան, Խաչատուրաբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսանի ուսումնական գործընթացների հարցով պրոռեկտոր եւ Սերոբ Խաչատրյան, կրթության փորձագետ։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերն ընդունելու համար։ Ես նաեւ տեղեկացնեմ, որ հրավեր են կուղարկել քննարկմանը մասնակցելու նախարարություն, սակայն նշեցին, որ այս ձևաչափով դեռ չեն ցանկանում մասնակցել քննարկման։ Ես նշեմ, որ վերջին 1 տարում Հայաստանի դպրոցների ուսուցիչների թիվը շուրջ 900-ով նվազել է, Հայաստանի ուսուցիչների 12%-ը 65 տարեկանից բարձր է։ Եվ փաստորեն 17-18 ուսումնական տարում 65 եւ բարձր տարիքի ուսուցիչների թիվը եղել է 1758, իսկ այս տարի այդ թիվը դարձել է 3559։ Միաժամանակ կրթության փորձագետները արձանագրում են, որ մանկավարժական բուհեր ընդունվողների թիվը կտրուկ նվազում է, իսկ ավարտածներից շատերը չեն ցանկանում դպրոցում աշխատել, հատկապես երիտասարդները։ Պարոն Խաչատրյան, քննարկումը սկսենք ձեզանից, կխնդրեմ ներկայացնեք, ինչու ունենք նման պատկերը, որովհետև նաև ես հիշում եմ, որ 1-2 տարի առաջ մամուլի հրապարակումներում, հա, ամեն դեպքում բարձրաձայնում էինք, որ նման վտանգ սպառնում է։ Խնդրեմ։ Ես կարծում եմ, որ ինչ որ մի պահի մենք բաց թողեցինք ուսուցիչների քաղաքականությունը, որովհետև մինչև 2007-2008 թվականները գրեթե ամեն տարի ուսուցիչների աշխատավարձը բարձրացվում էր, եւ դա որոշակի, այսպես ասենք, մոտիվացիա ստեղծեց։ Մենք նույնիսկ հասել էինք այնպիսի աստիճանի, որ մեզ թույլ տվեցինք շքեղություն հայտարելու, որ բոլոր այն ուսուցիչները, որոնք ունեն միջին մասնագիտական կամ միջնակարգ կրթություն, պարտավոր են մինչև 2018 թվականը ստանալ բարձրագույն կրթություն, այլապես իրենց դպրոցում աշխատելու իրավունք չի տրվի։ Այսինքն նույնիսկ ունենք աչռայլությունը ասելու, որ եթե ուսուցիչը չունի բարձրագույն մանկավարժական կրթություն, չի կարող աշխատել։ Եվ 2018 թվականին այդ որոշումը հետաձգվեց, որովհետև դերևս կային ուսուցիչներ, որոնք չէին ստացել բարձրագույն կրթություն, եւ նաեւ նրանց մեջ կային մարդիկ, որոնք արդեն 60-ից տարիքի էին եւ մտածում էին ինչ իմաստ ունի 1-2 տարվա համար բարձրագույն կրթություն ստանալ, եւ հաջորդ տարի այդ հերթական հետաձգման ժամկետը կլրանա եւ պետք է նորից նախարարությունը որոշում կայացնի պահելու է դերևս մնացած ուսուցիչներին, որտեղ այս պահին Հայաստանում դերևս օրինակ ունենք մոտ 100 ուսուցիչ, որոնք ունեն միջնակարգ կրթություն, այսինքն դպրոց են միայն ավարտել։ Բայց հիմա մենք հայտնվել ենք այնպիսի իրավիճակում, որ կարծում եմ այլևս որևէ ուսուցչի այդպիսի պահանջ չի դրվի, եւ ճիշտ կլինի այդ որոշումը էլի հետաձգել։ Մենք այսինքն բաց թողեցինք պահը, ուսուցիչներին անտեսեցինք, մտածեցինք, դե լավ, յոլա են գնում, ուսուցիչներն էլ իրեն շատ համեստ էին պահում, որևէ դժգոհություն աշխատավարձերի հետ կապված չեղավ, այսինքն այո, այդպես անհատապես բողոքում են ուսուցիչները, բայց ես չեմ հիշում, որ իրենք որևէ ինչ-որ խմբարարմիությունների միջոցով կամ խմբավորված ձևով խոսեն իրենց խնդիրների մեջ, եւ այսօր օրինակ հասարակությունը իմանում է, որ վարորդի աշխատավարձը արդեն հասել է 350,000 դրամի, իսկ ուսուցչի աշխատավարձը, այդպես ինչ-որ մի քանի տարի 1-10% բարձրացվելով, դեռևս 108,000-ի ընդ հարկերը մեջը սահմանում է։ Այսինքն մենք անտեսեցինք ուսուցիչներին եւ ֆինանսական առումով, եւ վերաբերմունքի առումով, եւ այս ամենը վերեց նրան, որ տարեց տարի նվազեց մանկավարժական բուհեր դիմողների թիվը, եւ այսօր մենք, ես չեմ վախենա այս բարերը արտաբերելուց, աղետալի վիճակում ենք, ու ինձ համար կրթության ոլորտում սա թիվ 1 խնդիրն է, թիվ 1։ Ինչու? Որովհետեւ եթե մենք ուսուցիչներ չունենանք, ես չգիտեմ մենք ինչ ենք անելու։ Սա, ասենք, օրինակ այգեպանի աշխատանք չէ կամ IT ոլորտի աշխատանք չէ, որ մենք կարողանանք Ֆիլիպիններից, Ռուսաստանից կամ ուրիշ տեղերից մարդ բերել, հա։ Սա այն աշխատանքն է, որ միայն, այսպես ասենք, հայը կարող է դասավանդել, հա։ Մենք չենք կարող Ռուսաստանից, Ֆինլանդիայից մարդ բերենք, որ Հայաստանի դպրոցում դասավանդի։
Դիամար սա ինձ համար ուղակի սոս է, այսինքն եւ ամեն րոպե կառավարությունը այս հարցով պետք է զբաղվի, որտեղ մենք ուղակի կարող աղետի մեջ հայտնվենք։ Շնորհակալ եմ Տիկին Սաֆարյան, ձեզ համար արդյոք այս պատկերը, ինչպես պարոն Խաչատրյանը նշեց, այսպես ահազանգ է, եւ կխնդրեմ նաեւ ներկայացնեք այս տարի դիմորդների քանակը, որքան է կազմել, արդյոք իսկապես կտրուկ նվազել է, եւ եթե հնարավոր է նաեւ համեմատություն անցկացնենք հա նախորդ տարիների հետ, խնդրեմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Այո, ահազանգը մենք էլ ունենք եւ գիշեր ու զոր մտածում ենք հարցի ուղղությամբ։ Ես պետք է նշեմ, որ այս տարի ցավոք նախորդ տարվա համեմատ 240-ով պակաս են դիմորդների թիվը, եւ ավելի ցավոտ պետք է ցավով պետք է նշեմ, որ եղած դիմորդների մեծ մասն էլ արդեն մենք ունենք նախնական տվյալները, ձախողել են երկու առարկաներից մեկն ու մեկի քննությունը կամ դիմորդներ երկու առարկան էլ, եւ ունենք բավականին վատ պատկեր, այսպես ասած։ Բայց խնդիրը ես էլ պետք է երկրորդեմ պարոն Խաչատրյանի, խնդիրը նոր չի առաջացել, դա բնական է, տարիների ընթացքում առաջացավ այս բացը, եւ տարիների, այո, բաց թողումների արդյունքում ենք մենք հանգել սրան, չնայած բարեբախտաբար պետք է ասեմ, որ այսօր իրապես եւ կրթության մշակույթի սպորտի նախարարությունը եւ կառավարությունը ամեն ինչ փորձում են անեն այս իրավիճակը ինչ որ ձևով, ինչ որ չափով շտկելու։ Մասնավորաբար մանկավարժական համալսարանում մենք ամեն օր, գրեթե ամեն օր անդրադառնում ենք խնդրին, մենք բազմաթիվ առաջարկություններ ունենք եւ արդեն նրանց մի մասը ներկայացրել ենք լիազոր մարմնին, եւ լիազոր մարմնի հետ կա այդ նախնական քննարկումները, որ այդ առաջարկությունները փորձենք իրագործել, որպեսզի բացը լրացվի։ Մասնավորաբար առաջարկությունների մեջ են մտնում նախկինում կրկնակի մասնագիտացումներ, նորից հնարավորություն տալ Բոլոնյան համակարգի, երբ որ անցանք, այդ կրկնակի մասնագիտացումները դուրս եկավ, եւ դա էլ է խնդիրներ առաջացնող, մանավանդ մարզերի դպրոցներում, պարոն Խաչատրյանը լավ գիտի, թերբեռնված ժամերով կրկնակի մասնագիտացումները այդ հարցը լուծվում էր, եւ ուսուցիչը ստանալով ենթադրենք ֆիզիկա լրացուցիչ, մաթեմատիկայի ուսուցիչի որակավորում, կամ մաթեմատիկա լրացուցիչ, ինֆորմատիկայի ուսուցիչի որակավորում, այդ խնդիրը ինչ որ չափով լուծվում էր։ Հիմա մենք նորից բարձրացել ենք եւ դա շատ կարեւորում ենք, եւ միայն ինֆորմատիկայի ուսուցիչ դառնալը գրավիչ չի այսօր շրջանավարտի համար, եւ ես ցավով պետք է նշեմ, որ նույնիսկ ինֆորմատիկա մասնագիտությամբ մենք այս պահին ունենք 0 ուսանող, այսինքն առաջի կուրս դիմել էին ընդամենը 2 ուսանող, երկուսն էլ ցավոք ցախողել են մի քնությունը եւ 0 ուսանող, բայց ինֆորմատիկա առարկան, օրինակ, երբ որ ինֆորմատիկայից խոսեցի դպրոցում, քանի որ բավականին քիչ են ժամերը, եւ ինֆորմատիկա դասավանդելն էլ գրավիչ չի արդեն շրջանավարտի համար, եթե նա ընտրում է IT ոլորտը, նա գնում է այնպիսի բուհ, այնպիսի մասնագիտացման, որ հետագայում ինքը ապահովի իր աշխատանքը, աշխատանքի դիմաց ստացած վարձատրությունից գոհ լինի։ Նաև մի խոսքով մի շարք առաջարկություններ մենք արդեն ներկայացրել ենք, եկեք այսպես նախապես առաջ չընկնենք, բայց այդ ուղությամբ իսկապես մենք մեծ քայլեր ենք անում, մեծ անելիքներ ունենք, բայց պետք է ասեմ, որ նախարարության կողմից էլ մի քանի օր առաջ, գիտեք, կառավարության նիստով ներկայացվեց նախարարության միջնաժամկետ ծախսային ծրագրերի հետ կապված 3 առաջարկությունները ՊՏՃՄ առարկաների հետ կապված, որ այդ առարկաները դասավանդող ուսուցիչները ստանալու են ավել վարձատրություն, երկրորդ կետով, որ մարզերում դասավանդող ուսուցիչները ստանալու են փոքր թիվ աշակերտ ունեցող դպրոցներում ստանալու են առանձին հավելյալ վարձատրություն, որը էլի, չգիտեմ, գրավիչ է ուսուցիչների համար, եւ նաեւ բազմահամակազմ դասարանների հետ կապված, այնտեղ փոխվում է նորից վարձատրությունների թիվը։ Այսինքն, այն խնդիրը, որ մենք այս քանի տարիներին անդադ բարձրացնում ենք, որ դա պետք է կառավարության մակարդակով լուծվի, ուսուցչի հետ կապված, ամբողջական ուսուցչի կարգավիճակի հետ կապված ամբողջական փաթեթ է պետք ունենալ, որը ինչ-որ ձևի, չգիտեմ, բայց այդ շտկումն էլ բնական է,
առաջի տարիներին մենք դեռ չենք ունենա եւ այս առաջի տարիները ես չգիտեմ ինչպես պետք է լուծվի այդ խնդիրը ես ինքս անհանգստացած եմ եւ մտահոգված Շնորհակալություն պարոն Խաչատրյան քայլերը որ ձեռնարկում են այս պահին կառավարությունը արդյոք բավարար են ինչպես եք գնահատում բավարար են ուշացած են ինչպես եք գնահատում եւ երկրորդ հարցը ուսուցիչների քանակը երբ նշում են 500-ով նվազել է արդյոք կա քարտեզագրում դա բնորոշ է այսպես ամբողջ Հայաստանի մակարդակով այդպես թե կան հստակ գյուղական համայնքներ կա նման տարանջատում խնդրեմ քարտեզագրում Ну, ես կարծում եմ, որ կառավարության քայլերը եւ ուշացած են եւ անբավարար, որովհետեւ տեսեք, իհարկե շատ լավ է, ասենք 30,000 դրամով բարձրացնել ՊՏՃՄ առարկաների ուսուցիչների աշխատավարձը, բայց սա հարցի լուծում չէ։ Հարցի լուծում չէ, որովհետեւ մարդիկ ՊՏՃՄ, այսպես ասենք, հա, բնագիտական առարկաների ուսուցիչ են ուզում դառնալ, նաև մի քանի պատճառներով, որոնց մեջ կան նաև ոչ ֆինանսական պատճառներ։ Օրինակ, գիտեք, այսօր ինչի շատերը ուսուցիչ են ուզում դառնալ, որովհետև աշխատանքը շատ բարդացել է, շատ։ Հոգեբանական հարցեր կան, երեխաների հետ աշխատանքը ծանր է։ Ծնողները դարձել են բավական քմահաճ եւ ամեն մեկը մի բան է պահանջում։ Մեկը ուզում է ավանդական կրթություն, մեկը նոր արար է ուզում եւ ուսուցչի համար շատ դժվար է լեզու գտնել այդպիսի բազմազանության մեջ։ Եվ երեխաները տեսնելով, թե հոգեբանորեն ինչպիսի ծանր վիճակում են ուսուցիչները դասարանում, իրենք չեն ուզում ուսուցիչ դառնալ։ Այսինքն, այստեղ միայն արդեն խնդիր այնքան է խորացել, որ միայն փողի հարց չէ։ Որտեվ բոլորս էլ գիտենք, մարդիկ միայն փողի համար չեն աշխատում։ Նախկինում էլ այնպես չէր, որ ուսուցիչները շատ մեծահարուստ էին կամ շատ լավ արծաթրվում էին, չէ։ Ուղղակի նախկինում ավելի մեծ հարգանք կար ուսուցչի նկատմամբ, պատվաբեր էր այդ աշխատանքը, հնարավոր էր, այսպես ասած, ավելի չափավոր բեռնվածությամբ, հատկապես կանանց համար համատեղել փոքր երեխաներ մեծացնելու հետ։ Հիմա նաև դպրոցներում հոգեբանական վիճակն է շատ ծանր։ Միջխմբային կոնֆլիկտներ, ուսուցիչների միջև բավական ծանր հարաբերություններ եւ երեխաներ այս ամենը տեսնելով չեն ուզում ուսուցիչ դառնալ։ Այդ իմաստով այս պահին աշխատավարձի որոշակի բարձացումները չեմ կարծում, որ ֆունդամենտալ հարց են լուծելու, որովհետեւ նույն բնագիտական առարկաների դեպքում արդյոք նախարարության այդ 30,000 բարձացումը մրցունակա դարձնելու IT ոլորտի հետ։ Այսինքն, եթե ես ուզում եի IT ոլորտ գնալ, հիմա ինֆորմատիկայի ուսուցչի աշխատավարձը 30,000-ով բարձրացավ, արդյոք ես կասեմ, ինչ լավ է, այլևս չեմ գնա IT, կգնամ ինֆորմատիկայի ուսուցիչ։ Այստեղ նաև նախարարությունն էլ պետք է լավ հաշվարկի այն բարձրացումները, որ ինքը անում է, կարող է օգուտ չտա։ Այս հարցը շատ կարևոր է, որովհետև եթե դու ծանր հիվանդ մարդուն տալիս ես ջերմություն իջեցնող դեղ, կարող է ոչ մի օգուտ էլ չստանաս անիմաստ այդ դեղը կորի։ Հիմա կարող է մենք 30,000 որ ավելացնում ենք, դրանով ոչ մի հարց էլ չենք լուծի, բայց բյուջեից հսկայական գումար կկորցնենք, որտեղ եթե բազմապատկում ես այդ 30,000-ը, մեծ փող է ստացվում։ Այդ փողը դնի կառավարությունը, վերջում մնա ձեռնունն է։ Այս շատ լուրջ հաշվարկներ պետք է արվի շուկայի բանի, ասենք, նորից եմ ասում, այդ 30,000-ը արդյոք այն շեմն է, որ այնքան ազդեցիկ կլինի, որ IT ոլորտից մարդը կգա դպրոցում ինֆորմատիկայի ուսուցիչ կամ IT ոլորտից կգա ֆիզիկայի ուսուցիչ։ Այս հաշվարկները պետք է անել։ Երբեմն նախարարությունը, կառավարությունը պոպուլիստական քայլեր են անում, ասելով, որ տեսեք, բարձրացրեցինք, բայց պետք է ֆինանսատնտեսական հաշվարկ, արդյոք այդտեն բարձրացումնա, որը էֆեկտ է տալու։ Այստեղ ես կուզենայի, որ իրանք մի հատ շուկան հասկանան, ուսումնասիրեն եւ չմտածենք այդ բանով, հա, լավ, եկեք մի քիչ ավելացնենք, որ հետո գլուխ գովանք, ասենք, տեսեք, ավելացրեցինք։ Այս եւ ամենակարևորը, նորից եմ ասում, այստեղ արժեքային հարցերն են, որ պետքա ընդհանուր հասարակության մեջ փոխվի ուսուցիչների հանդեպ վերաբերմունքը։ Քարտեզագրման հետ կապված էլ, եթե կան տվյալներ։ Ես ասեմ, ուրեմն վիճակագրության պետական կոմիտեն, հիմնվելով կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի տվյալներով,
ընդհանրապես տպագրում է ուսուցիչների թիվը ըստ առարկաների, այսինքն մենք ունենք, այո, մեկ տարվա կտրվածքով, որ առարկայից քանի ուսուցիչ է պակասել, եւ կարող եմ ասել, որ ընդհանուր առմամբ բոլոր առարկաներից են պակասել, բայց որոշ առարկաներից շատ շեշտակի, հատկապես ասենք կենսաբանությունը, աշխարհագրությունը, մաթեմատիկան, էլի բնագիտության մեջ ունենք, բայց նաև հումանիտար առարկաներից էլ ունենք, իսկ թե որ մարզերից այդ ինֆորմացիան չի տպագրվում, բայց անհրաժեշտության դեպքում կարելի է կտակից ստանալ այդ պարզաբանումը։ Շնորհակալություն, եթե կան հարցեր, կարող եք ուղղել։ Տիկի Սաֆարյան, հետաքրքիր։ Սովորում են այդ էլիտաներից հայհոյել, ծեծել իրար, հա, այսինքն արդեն ազգային ժողովը դարձել է վիրավորելու իրար, ծեծելու մրցավայր, այսինքն ես հիմա նայում եմ երևի ամենամեծ բանը, որին այս տարիներին հասել ենք, ճակերտների մեջ եմ ասում, մեծ բան էդ է նա, որ երբ որ քեզ մի բան ասում են, դու պիտի տակ չմնաս, դու տասնապատիկը պիտի պատասխանես, մեր հասարակությունը այս սրա մեջ է զարգացել միայն, ու ես էլիտաներից դա եմ տեսնում, որ մեկին, որ քննադատում են, ինքը նենց է պորտները տեղը դնում, որ բոլորի ձենը կտրի, բայց ուր է այդ, ումից սովորեն երեխեքը, ուսուցիչները ում օրինակ բերեն, հա, այս էս ենք մենք կորցրել, էս ես օրինակ չեմ հիշում, երբեմն նայում եմ հաղորդումներ, հարցազրույցներ, չեմ հիշում հիմիկվա գործող քաղաքական գործիչներից մեկին, որին լսես ու ինչ-որ մի բան սովորես, հա, ստանդարտ մտքեր թութակի պես կրկնել, մեկը մյուսի մտքերը ոչ մի արժեքավոր բան չունենք, ու արդեն նշաձողը իջեցվել է հասարակության, որիշ տուժել են ուսուցիչները, դպրոցը, երեխաները, և հիմա շատ դժվար է ուսուցիչների համար այս պայմաններում ապահովել արժեքային կրթություն։ Շնորհակալություն, Տիկին Սաֆարյան, ուսուցիչներ հարցի վերաբերել հավակնելու, հա, այս այո, շատ լավ հարց է, և դրա համար եմ ես ասում, նախարությունը երբ որ ինչ-որ բաներ գրում է, հրճակում է, պետք է տակը հաշվարկներ լինեն, այսինքն եթե դու ունենալու ես ուսուցիչների պակաս, դու ոնց ես 30 թվին դառնում աշխարհի լավագույն երկրներից մեկը Teams-ի արդյունքներով, ոնց են հաշվել, նույնը համասարանների հետ կապված, դու ոնց ես աշխարհի 500 համասարաններում հայկական 4 համասարան մտցնում, ում հաշվին։ Պարոն Խաչատրյան, ինչպես են այդ դեպքում այս հաշվարկը կատարել, կարող ենք ասել, որ իրականությունը այլ է, փաստաթղթերում այսպես գրվում է։ Այո, տեսեք, մենք կրթության մեջ գիտեք ինչն է, ես 97-ից կրթության ոլորտում եմ, և մի ցավալի փաստ եմ ուզում արձանագրել, մեզ 25 տարի անընդհատ կրթության ոլորտում կերակրել են խոստումներով, ով եկել է, ասել է 10 տարուց ես ենք անելու, են ենք անելու, 10 տարին անցնում է, այդ ասողը էլ չկա, նոր եկածները ասում են, դե մենք ինչ, մենք հո պատասխանատու չենք նրանց համար, հիմա մենք նոր բան ենք ասում, 10 տարուց ենց կրնի, 10 տարին անցնում է, էլի ես մարդիկ չկան, ուրիշ մարդիկ են, այսինքն անընդհատ մեզ կրթության ոլորտում կերակրել են խոստումներով, ու այսպիսի փաստարկ են բերում, որ կրթության մեջ արդյունքները դանդաղ են երևում, մենք չենք կարող մեկ տարում փոխել, 3 տարի աշխատում են, նախարին հանում են, գալիս է հաջորդ նախարը, էլի ասում է, մեկ տարում չենք կարող, 10 տարի պիտի սպասեք, ինչքան սպասենք, հիմա դրա համար այս նույն ձեռագրով հիմա էլ ասում են 2030 թիվը միջև սպասեք, մենք 4 համասարան կունենանք աշխարհի լավագույնների մեջ, Teams-ով, PISA-ով եւ այլն կրնենք աշխարհում լավագույնները, բայց ոնց, այսինքն ուր է քո ռեսուրսը, մի հատ հլը տեսնենք այդ քո քաղաքականությունը տանելու է դրան, օրինակ, երբ որ դու Teams-ով կամ PISA-ով ուզում ես ֆանտաստիկ արդյունքների հասնել, հլը մի հատ վեր տեսնենք քո չափորոշիչները, գնահատման մոտեցումները, ոնց ես փոխել, որտեվ Teams-ն ու PISA-ն դրանք հատուկ մեթոդաբանություններ ունեն, արդյոք մեր դասագրքերի հեղինակները տեղյակ են այդ մեթոդաբանություններից և այդ ձևով են գրելու նոր դասագրքերը, արդյոք չափորոշիչների հեղինակները տեղյակ են, թե չէ, այսինքն դու պետք է քո ամբողջ այդ բովանդակությունը կրթության համապատասխանեցնես Teams-ի պահանջներին, բայց դա էլ դեռ հարց է, որտեղ կրթության մեջ մասնագիտական բանավեճ կա, արժի ինչ-որ մի միջազգային ստուգատեսի հարմարեցնել ամբողջ բովանդակությունը, որտեվ կարող է, հա, Teams-ն ու PISA-ն շատ լավ բաներ են, լուրջ գործիքներ են, ես շատ հարգում եմ, բավական լավ բաներ են չափում, բայց արդյոք մենք որպես պետություն
պետք է համապատասխանեցնենք մեր ամբողջ բովանդակությունը ինչ որ թեստերի, որոնք եւ թեկուզ լավն են, թե մենք որպես պետություն ազգ մեզ ուրիշ բաներ են ավելի կարևոր։ Այսինքն մեզ հիմա պետք է այդ թեստերով, օլիմպիադաներով առաջ ընկնել, թե մեզ ավելի արժեքային բաներ են պետք, որտեղ դա է կարևորը։ Այս հարցերի պատասխանները ցավոք չկան եւ պետք է ինչ որ մի բան հրճակելուց առաջ հաշվես։ Մեզ մոտ հակառակն է, հրճակում են, հետո սկսում են հաշվել, թե ինչքան փող է պետք, վերջում պարզվում է չկա այդ փողը։ Հիմա նույն դպրոցների ես վերանորոգում, հա, 300 դպրոց 500 մանկապարտեզ մինչև 26 թիվ, դա ահռելի փող է պահանջելու։ Մենք այդ փողը ունենք, թե ասենք մտածում ենք, լավ, եկեք հրճակենք, հետո ընթացքում միջազգային կազմակերպություններից կպոկենք մի բան։ Տիկին Սաֆարյան, եթե կան լրացումներ։ Ես մասամբ համաձայնվելով պարոն Խաչատրյանի հետ, ուղղակի ուզում եմ ավելացնել, որ մենք այլ տարբերակ չունենք, այսինքն եթե ասենք, լավ, այսպես է վիճակը, եկեք ոչ մի բան չանենք, ոչ մի ցանկություն, ձգտումներ չունենանք, ես համոզված եմ, որ այդ հաշվարկները արվել են, այդ ուրիշ բան, որ կարող է այդ հաշվարկները սխալ են արվել, ճիշտ չեն արվել, ճիշտ չեն ներկայացրել, բայց նրանք էլ լավ գիտեն, որ այդ ամեն ինչը ներկայացնելուց, մշակելուց, հաստատելուց առաջ իհարկե այդ հաշվարկները շատ կարևոր են։ Ես այնքանով եմ գողմ, որ այսօր իսկապես ես ինքս տեսնում եմ, որ ինչ որ բաներ արվում է, թե ինչքանով կհաջողվի մեզ դա անել, արդյոք այդ արած այն է, ինչ որ մեզ պետք է, ինչքանով է ճիշտ, ինչքանով է սխալ, դա ժամանակը ցույց կտա, բայց իմ համար ողջունելին նաև, որ այդ ուղությամբ վերջապես ես ինչքան վերջին անգամ եմ անընդհատ, վերջերս եմ լսում անընդհատ կառավարությունում ուսուցչի հետ կապված հարցերի քննարկում, մանկավարժի հետ կապված, այդքան արդիական երբեք չի եղել։ Մանկավարժական համալսարանում տարիներ աշխատել եմ ես, բայց մանկավարժական համալսարանի անունը, մանկավարժական համալսարանի հետ կապված խնդիրներ ես չեմ հիշում, բայց հիմա ամեն դեպքում անընդհատ անդրադարձը կա, անընդհատ շեշտադրումը կա, եւ ես չգիտեմ, ճիշտ է, անհանգստություն ունեմ, այո, շատ մեծ անհանգստություն, բայց նաեւ փոքր ինչ որ նաեւ հույս ունեմ, որ այդ ուղղությամբ աշխատանքներ է տարվում, միգուցե ճիշտ ուղղությամբ գնալու դեպքում մենք կունենանք որոշակի արդյունք։ Պարոն Խաչատրյան, Տիկին Սաֆարյան, թե լավ կլինի դուք էլ պատասխանեք, ամբողջ քննարկման ընթացքում նշեցիք, այն ֆինանսական եւ արժե համակարգի հետ կապված խնդիրներ, այդուհանդերձ ինչ պետք է արվի, որովհետեւ կան մասնագիտություններ իհարկե, որ կարող ենք այսպես շուկայական դրամաբանությանը թողնել, ինքնակարգավորման փալ ստացվի, բայց այն այսպիսի մանկավարժի մասնագիտությունը, որը շատ կարևոր է պետության համար, ինչպիսի պետք է լինի քաղաքականությունը ի վերջո, թե նշում եք, որ քայլեր թեկուզ փոքրիկ կատարվում են, հա, ինչպիսի պետք է լինի, որպեսզի դիմորդը մոտիվացված լինի, գրավիչ լինի եւ միգուցե արտոնություններ պետք է տրվեն, խնդրեմ։ Այո, ես միշտ ասում եմ, որ ուսուցչի կարգավիճակի հետ կապված, այո, պետության մակարդակով պետք է ունենալ ամբողջական փաթեթ, որը իր մեջ ներառելու է եւ այդ արտոնությունները մասնավորաբար նախկինում կար, պարոն Խաչատրյանը կհաստատի, ուսուցչի կենսաթոշակի, դա առանձնապես այնպես մեծ գումար չէ, եթե մենք այսօր կարողանում ենք 30,000 ավել, հա, մեզ թույլ տալ վարձատրելու, վերականգնենք ուսուցչի թոշակը, երբ որ նա 25 տարի աշխատանքային ստաժ ունենալու դեպքում ստանում է մանկավարժի թոշակ։ Ուսուցիչներին առողջապահական փաթեթներից արտոնություն տալու հարցը, դա դրանք հարցեր են, որ անմիջապես առնչվում են ուսուցչի ամենօրյա աշխատանքի հետ եւ խթան կհանդիսանան։ Նաեւ բնակարանների լուծման հարցը, մենք օրեր առաջ ես ինչքան տեղյակ եմ, զինվորականների հետ կապված նման որոշում կայացվեց, եթե այսօրվա երիտասարդը մարզում ապրող, նա իմանա, որ իր աշխատանքով, եթե ինքը աշխատում է, ինքը արտոնյալ պայմաններում կարող է վաղը բնակարան ունենալ, ես վստահ եմ, որ այդ երիտասարդը կգա իրոք եւ պատրաստված երիտասարդներ մենք շատ ունենք, մարզային համայնքներում շատ հրաշք երեխաներ ունենք, դրանք խթան կհանդիսանան, որ այդ երեխաները գնան, ընտրեն այդ մասնագիտությունը եւ հետո էլ գնան, մտնեն դպրոց ու կատարեն այդ աշխատանքը։ Այսքանը երևի։ Տեսեք, Տիկին Սաֆարյանը շատ լավ օրինակներ բերեց, որտեղ բոլոր առումներով ուսուցիչները դժոխ են,
Այսինքն տեսեք նույն ոստիկանության, զինվորականության ոլորտում, չէ՞, մարդը 20 տարի ծառայում է, հետո գնում է թոշակի։ Այս կրթության ոլորտում հիմա մենք ունենք 70-75 տարեկան ուսուցիչ, որը ուզում է գնա թոշակի, չեն թողնում, որտեղ ասում են ում բերեմ քո տեղը։ Այսինքն այս կրթության ոլորտը ստեղ տուժում է, ինքը ամենաբարդ ծառայություններից մեկն է, բայց 20 տարի աշխատում ես, ոչ մի բան։ Օրինակ նախկինում եղել է այդ վաղ թոշակի սկզբունքը, դեռ որոշ ուսուցիչներ օգտվում են, ճիշտ է եղածնել մի բան չի, բայց էդի ինչ-որ վերաբերմունք է, գոնե դա վերականգնվի, հա, ասենք, որտեղ էս էր զինվորականներին, բաներին նայում ես, 20 տարի ծառայում են, հետո բարձր թոշակ ստանում են, կողքից էլ ինչ-որ մի բիզնես բան են անում, է, ուսուցիչը ինչ անի, 20 տարի աշխատեց, հենց դուրս եկա, մնում է սոված, ոչ թոշակ կա, ոչ աջակցություն կա, այդ բնակարանային սոցիալական փաթեթները գուցե պետքա ուսուցչի առողջապահությունը լրիվ անվճար դառնա, լրիվ 100%-ով, որովհետև մարդը իր առողջությունը տալիս է եւ այնպիսի աշխատավարձի դիմաց, որ դրանով հնարավոր չի, որ ինքը բուժվի։ Այսինքն բազմաթիվ այդ նույն բնակարանները, նախկինում կար այդ բանակի հետ կապված, որ եթե գյուղում սահմանապահ աշխատում ես ուսուցիչ, դա համարվում էր բանակային ծառայություն, գուցե դա նաև պետք է վերականգնել, որտեվ եթե ուսուցիչ չունենք, հա, չնայած հիմա իհարկե դա հնարավոր չի, որտեվ բակալավրիատից արդեն բանակ են տանում, ոնց աշխատի ինքը ուսուցիչ։ Այսպիսի ինչ-որ քայլեր են պետք, բայց նորից եմ ասում, նյութականով հարցերը միայն չի լուծվի, մեր ճգնաժամը շատ խորացել է, միայն փոխտալով հարց չի լուծվի, հարցը լուծելու համար մեզ պետք է արժեքային փոփոխություն։ Պարոն Խաչատրյան, երբ նշում եք, որ նյութականով հարցը չի լուծվի, հետաքրքիր է մասնավոր դպրոցներում ևս նման պատկեր է։ Նայած մասնավոր դպրոց ունենք բարձր աշխատավարձով մասնավոր դպրոցներ, բայց ընդեղ էլ աշխատանքը ծանր, այնպես չի, որ իհարկե, այնպես չի, որ մեր մասնավոր դպրոցներում իդեալական վիճակ է, ընդեղ էլ խնդիրներ կան, եւ այնպես չի, որ վճարող ծնողների հետ աշխատելը հեշտ է։ Երբ որ ծնողը վճարում է, ինքը բազմաթիվ քմահաճույքներ, խնդիրներ է դնում դպրոցի առաջ, չպատկերացնենք, որ մասնավոր դպրոցներում իդեալական վիճակ է, ընդեղ էլ շատ լուրջ խնդիրներ կան, ընդեղ էլ էլիտար կրթության խնդիրներ կան։ Այո։ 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 Այո, դրա համար։ Այո, դրա համար այդ դպրոցներում նաև իրանք ավելի ազատ են ուսուցիչ ընտրելու հարցում, որտեղ եթե ուսուցիչը չի բավարարում, պահանջները իրանք փոխում են։ Բայց պետական դպրոցներում փոխես ու բերես տեղը, հազի մեկին կթելես։ Շատ լավ, եթե ամփոփենք քննարկումը, ինչ կարող է լինել ամեն դեպքում Հայաստանի հետ, եթե չհաջողվի կարճ ժամանակում ուսուցչի մասնակցությունը դարձնել գրավիչ։ Եվ արդյոք այս քայլերով կառավարությունը կարող է այդ կարճ ժամանակում գրավիչ դարձնել։ Կարծում եմ ոչ, գնալու ենք բավական ցավոտ լուծումների։ Ցավոտ լուծումները լինելու են հետևյալը, այսինքն շատ դպրոցներում դասավանդումը դառնալու է հեռավար։ Այսինքն մի ուսուցիչ նստելու է եւ գուցե այնքան ծայրահեղանա այս խնդիրը, որ մի ուսուցիչը կարող է միանգամից 4-5 գյուղական դպրոցի հետ դաս վարի։ Գնալու ենք այդ տարբերակին օնլայն դասավանդման, որտեղ տեղերում չեն գտնելու այդ մարդկանց։ Բազմաթիվ առարկաներ դասավանդելու են ոչ մասնագետներ, մյուս զարգացումը սա է լինելու, եւ նաեւ գուցե կամաց-կամաց տեղափոխվենք այսպես կոչված օնլայն կրթության, այսինքն ստեղծվեն ինչ-որ դասընթացներ լավ ուսուցիչների կողմից տեսանձայնագրված եւ այլն, եւ տան այդ դպրոցներին, որտեղ ուսուցիչ կա, երեխան փորձի ինքնուրույն սովորել, ով սովորեց, սովորեց, ով չէ, մնում է անգրագետ։ Այսինքն այս լուծումներն եմ ես տեսնում, որտեղ մարդկային կապիտալը Հայաստանի բավական սահմանափակ է, եւ մարդիկ չեն ուզում, գերադասում են գնան սուպերմարկետներում աշխատել, որտեղ ավելի հանգիստ է, ավելի հեշտ է, հեշտ, հիմա բոլորը ձգտում են հեշտ աշխատանքի, իսկ ուսուցչի աշխատանքը ռեալ ու դժվար աշխատանք է, դու պիտի գնաս ու կանգնես երեխաների դիմաց ու դասանես, գլուխ պահելու տեղ չունես,
Եթե ինձ հարցնեն ամենարեալ աշխատանքներից մեկը որն է այս աշխարհում, ես առաջիններից մեկը կասեմ ուսուցչի։ Որտեղ օֆիսում նստած մարդը կարող է, ասենք, մի քիչ գլուխ պահի, մի քիչ ուրիշների հաշվին ապրի եւ այլն, բայց դու չես կարող, դու ունես հստակ առարկա, որը քո վրա է դրված եւ դու դա պիտի դասավանդես։ Չես կարող ասես, լավ, ես գլուխ պահեմ։ Գլուխ պահեցիր, վերջ, արդեն ծախողում ես։ Դրա համար այս ռեալ աշխատանքը մենք դի գնահատենք, եթե չգնահատեցինք, երեխեքը ուրիշ տեղ են գտնելու հետաքրքրությունը եւ վերջին հնարավոր զարգացումը լինելու է այն, որ այլևս երեխաները սկսեն YouTube-ներից, բաներից սովորել եւ այդ ձեւով առաջ գնալ կամ մասնավոր պարապմունքների։ Այսպիսի հնարավոր տարբերակներ ցավալի կարող ենք ունենալ։ Շնորհակալություն, Տիկին Սաֆարյան, խնդրեմ։ Ես ճիշտ ասած չեմ ուզում այդքան վատ պատկերացնեմ այս ամեն ինչի վերջնարդյունքը, ես չգիտեմ, իմ մեջ դեռ ունեմ այդ փոքր հույս, որ ամեն դեպքում ճիշտ քաղաքականություն տանելու դեպքում կփորձենք ինչ-որ ձևի, նաև այսպիսի բան կա, ուսուցչի աշխատանքը, դա իրականում այն աշխատանքն է, որ ռեալ աշխատատեղով, այսինքն ուսուցիչը գիտի, որ մարդը գիտի, երեխան գնաց, կրթությունը ստացավ, եկավ այդ գյուղաբնակ համայնքում, գյուղում ուրիշ աշխատանք չկա էլ ուղղակի, որ նա գնա ուրիշ աշխատանքով զբաղվի, եւ եթե իսկապես եկել է ուսուցիչ դառնա, նա վերադարձավ անպայման աշխատելու է։ Եթե մենք էլ ճիշտ քաղաքականություն մշակենք, ես կարծում եմ հարցը այսքան չի վատանա, ինչքան պարոն Խաչատրյանն է ներկայացնում, թեկուզ այս պահին կա այդ մտահոգությունը։ Ամեն դեպքում նաև կախված է աշակերտների թվից։ Գիտեք, այսօր ծնողները պատրաստ են, ինչքան էլ ասում ենք վերաբերմունքը այսպես այնպես, ցանկացած ծնող ուզում է, որ երեխան լավ կրթություն ստանա, լավագույն կրթություն ստանա, եւ գյուղական համայնքներում, եթե նա տեսնի, որ այդ կրթությունը ապահովված չի, նա թողնելու է գյուղից դուրս գա։ Եվ դրանք էլ հարցեր են, որ հետո ավելի խորացնելու են խնդիրը։ Իսկ ես ամեն դեպքում չեմ ուզենա, մենք պետք է բոլորով կենտրոնանանք իսկապես այդ հարցի ուղղությամբ, փորձենք իրոք այնպիսի քայլեր անել, եւ մանկավարժականը պետք է կենտրոնում կանգնած լինի այդ բոլոր հարցերի լուծման, որ հարցը փորձենք ինչ-որ ձևի չթողնենք գնա դեպի ավելի վատացում, այլ իսկապես լավացնենք ինչ-որ ձևով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Որպեսզի նաև այսպես առաջարկներով օպտիմիստական լուծումներով ավարտենք, նախարարությունը կարծում եմ պետք է գնա դեպի մասնավոր սեկտոր եւ փորձի մասնավոր սեկտորից մարդիկ բերել, այսինքն կազմակերպությունները պետք է ստանձնեն սոցիալական պատասխանատվություն եւ օրինակ ստանձնեն ինֆորմատիկա առարկայի ուսուցումը, ենթադրենք IT կամպանիան իր 3-4 աշխատողի վճարում աշխատավարձ եւ նրանց պարտականությունների մաս է դառնում դպրոցում դասավանդելը։ Պետք է այդ կամպանիաները այդ ձևերով օգնեն դպրոցներին, նաեւ այդ ձևով կարողանան նաեւ տաղանդ բերել իրանց կամպանիա։ Մյուսը, պետք է օգտագործենք այդ վաղ թոշակի անցնող ռեսուրսը, օրինակ ամերիկան շատ երկրներ օգտագործում են զինվորականներ, ոստիկաններ, որոնք 45-50 տարեկանում գնում են թոշակի, կարելի է այդ ռեսուրսի միջից ընտրել մարդիկ, որոնք կարողանան դպրոցում ինչ-որ առարկաներ դասավանդել, իհարկե իրանց պատրաստելով, հա, եթե մարդը, ասենք, նախկին զինվորական է եւ ասենք հիմա ստանում է զինվորականի թոշակ, գուցե իր համար վատ տարբերակ չի լրացուցիչ նաև դպրոցում աշխատել եւ երկու տեղից եկամուտը գուցե իրան բավարարի։ Ձեր առաջարկների շուրջ որևէ քննարկում եղել է նախարարության ներկայացուցիչների հետ, արդյոք եղել է արդյոք։ Այս թեմայով չէ, այս թեմայով ցավոք սրտի ես ուղղակի չեմ հասկանում, ինչի ենք մենք հետաձգում հանրային մեծ քննարկումները, որտեղ սա այն խնդիրն է, որ նույնիսկ եթե լուծումներ գտնենք, ժամանակ է պետք լինելու վերականգնել, հա, ինքը ուշ վերականգնվող խնդիր է, դրա համար մենք պետք է շատ արագ սկսենք այդ քննարկումները։ Շնորհակալ եմ շատ, հարգելի բանախոսներ, ես հիշեցնեմ, մեդիա կենտրոնում տեղի ունեցավ քննարկում ուսուցիչների ծերացման միտում, մանկավարժական բուհերում դիմորդների պակաս, դպրոցը առանց ուսուցիչների մնալու վտանգի առաջ թեմայով էր։ Մեր բանախոսներն էին Նաիրա Սաֆարյանը, Խաչատուրաբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսանի ուսումնական գործընթացների հարցով պրոռեկտոր, և Սերոբ Խաչատրյանը, կրթության փորձագետ։ Շնորհակալ եմ։